Չերչինյան Cosmetics, առավոտյան ու երեկոյան խնամքի գլխավոր բաղադրիչը։ Բացառապես բնական նյութեր, որոնք ապահովում են ձեր մաշկի խորը շերտով խոնավեցումը, իսկ տարատեսակ վիտամիններն ու եթերայուղերը սնուցում են այն, հաղորդելով մաշկին թավշյա ու խնամված տեսք։ Լիմոնի խոտի յուղով հագեցած քսուկն ընդամենը մի քանի կիրառումից կհարթեցնի նույնիսկ խորը կնճիռները, ստեղծելով հատուկ արոմատրամադրություն։ Շնորհիվ SPF բաղադրիչի իմ մաշկն այժմ պաշտպանված է նաև արևիճարագայթներից։ Չերչինյան Cosmetics, հետ դեպի երիտասարդություն։ Բարևարգելի հեռուստադիտող, առողջություն եւ գեղեցկություն ծրագիրը այսօր կանրադառնա այսօրերին շատ տարածված եւ ընդհանրապես միշտ աշնան ամիսներին սրվող հազին։ Հազ կոչված իհարկե տարբեր տեսակներ ունի, բայց ավելի շատ անհանգստացնող է երևի թե չոր հազը։ Հիմա առավել եւս եթե որևէ մեկը հազում է, դա անպայման վերագրվում է վիրուսային որևէ ֆոնի, այլ չասեմ կորոնավիրուսի արտահայտման ձևին։ Մենք այսօր կխոսենք հազի մասին եւ ինչպես վերացնել այն առանց դեղորայքի, ինչ մեթոդներ են դրան նպաստում։ Տաղավարում ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանն է, բարև ձեզ Արմինե։ Բարև ձեզ։ Ձեզ շատ են դիմում հազի հարցերով հետաքրքրի։ Դե բնականաբար շնչառական վարժություններով զբաղվում ենք եւ տարիներ շարունակ անկախ այս վիրուսների միշտ ունեցել են քրոնիկ հազի տարբեր արտահայտությամբ խնդիրներով մարդիկ, որոնք ուղղակի ամիսներով, նույնիսկ տարիներով չեն կարողացել ազատվել հազից, իսկ երբ որ սկսում ես կարգավորել այդ մեխանիզմը բրոնխային, թոքային աշխատանքի, դա արագ բերում է զգալի լավացման, ըստ որում կարող է լինել չոր հազ, կարող է լինել խորխային հազը, հա, դուրս գալով խորխի, եւ կարող է լինել իհարկե նյարդային բնույթի, կարող է կապված լինել սրտի անբավարարության հետ, ինչպես նաեւ ստամոքսի, շատ դեպքերում օրինակ այսօր գիշերային ժամերին ռեֆլուքսները, երբ որ ստամոքսի պարունակությունը հետ է բարձանում կոկորդ, կարող է տալ այրոցներ, օրվա մեջ սոված եք մնում, այդ գխտոցների հետ կարող է առաջանալ նորից հազ, եւ այս դեպքում դուք չգիտեք ինչ խմել, ինչ օգտագործել, որպեսզի անցնի այդ հազը։ Իհարկե, ինչը կապված է բրոնխային հետ, վիրուսային մնացորդների հետ, կան մարդիկ, ով մոտ կարելի ասել հաճոցի նման, հա, մեծ բարձր հազ է առաջանում, հատկապես մանկական տարիքում է դա տարածված գրուպերի ձևով, կարող է լինել սուր վիճակ հազային, դա հենց վիրուսի շրջանն է, կարող է լինել աստմոիդ, երբ խեղտոցների հետ է առաջանում բրոնխիտային, եւ կարող է քրոնիկ մնալ, պահպանվել ամիսներով։ Հա, շատ հաճախ, երբ խմում են տարբեր դեղորայք, փորձում են անցկացնել, բայց քանի որ հազը համարվում է պաշտպանական մեխանիզմ օրգանիզմի, մինչդեռ կա պատճառ, հազը չի անցնում։ Եվ պետք է հենց այդ պատճառները փնտրել մեր նյութափոխանակության, մեր ֆիզիոլոգիայի մեջ, որպեսզի տալ համապատասխան մեթոդաբանական ուղում։ Նայեք, հազի համար կարող է նաև լինել կոկորդային խնդիրներից սկսվող, կարող է քթի մնացորդը հետ հոսք տա դեպի քթմպան ու գրգռի կոկորդի բջիջները նորից հազակ։ Արմինե, այ կարող է հազը դիտվել որպես վատ սովորություն, ենթադրենք մարդը նույնիսկ չունի դրա կարիքը, բայց սովորության համաձայն։ Դա նույնպես նյարդահոգեբանական ֆիզոմատիկ խնդիր, որպես դիտարկում են նյարդաբանները, բայց դուք մինչև ֆիզիոլոգիական ֆունկցիոնալ հազը չկարգավորեք, նաև շատ հաճախ, երբ որ մենք տալիս ենք թթվածնային հոսքեր գլխուղեղ, նաև ճիշտ մեխանիզմը ակտիվացնելուց հետո մեր օրգանիզմը շատ խելացի է, նաև այդ նյարդային տիպի հազն է անցկացնում, նույնիսկ երեխաներ կան այսպիսի կամ մեծերը, հա, անընդհատ ձեր ասած ցանկություն ունեն նման ձայներ արձակելու, համարում են նաև նյարդային ծիկերի տեսակ։ Իրականում նշեմ, որ որպես հիմք միշտ լորձաթաղանթների գրգռվածության մակարդակն է բարձր, վիրուսներից, բակտերիաներից, դրանք ամենատարածվածները այսօր ստրեպտակոկ, ստաֆիլակոկ, այդ թարախային անգինը առաջացնող, քրոնիկ տոնզիլիտները արդեն մնացորդային ֆոնով, կամ եթե նշիկները հեռացված են, ֆարինգիտային հազերն է լինում, նույնը բրոնխիալ հազի մասին։ Այո, սնկային, իսկ բրոնխների ճյուղերում այսօր ուղղակի համատարած հանդիպում ես եւ խլամիդիա եւ միկոպլազմա, այսինքն նշված են մարդիկ գալիս են, տարել են համապատասխան բուժումներ, թվում է թե քչացվել է այդ մանրեն քանակը, բայց դրանք այնպիսի մանրեներ են, որոնց իդեալական մաքրել հնարավոր չէ, միայն ձեր տեղային եւ ընդհանուր դիմադրողականության բարձրացման հաշվին կարող եք ճնշել եւ սնունդ չտալով դրանց աճին նոր կարողanak մաքրել։ Արմինե, ես մեր զրույցի սկզբում նշեցի, որ մարդիկ հոգնել են տարատեսակ դեղորայքներին վստահելուց եւ այլևս ձգտում են առանց օրգանիզմը լրացուցիչ վնասելու վերացնել հազը,
խնդրեմ բացեք այն գաղտնիքը ձեր կենտրոնում, ինչպես եք պայքարում հազի դեմ, քանի որ գիտեմ, դեղորայքակախյալ վիճակ չեք ստեղծում։ Չէ, աշխատում ենք որքան հնարավոր բնական մեթոդներով, այ օրինակ կան տարբեր բուսական միջոցներ, այսօր ամենատարածված է օրինակ իմ սիրած դա մատուտակն է, որը ուժեղ խորխաբեր է եւ լիմֆան մաքրող, բայց նա միայն ինքը քիչ է, նա հատուկ սխեմա ունի օգտագործելու, որը մենք նշանակում ենք եւ հոյակապ արդյունքներ ունենք, բնականաբար կարգավորելով նաեւ ճիշտ շնչառությունը մեծ մասը սկսում է կարճ-կարճ բերանով օդ քաշել եւ դրա հետեւանքով հազ է սրում, գրգռում է, հա, իսկ երբ որ քթով խորացված են կարողանում շնչել, ավելի հեշտանում է։ Բնականաբար մեծ մասը ասում է քիթս փակեց ուռը միջնապատս, պետք է վիրահատեմ, որ չհազամ։ Դա իհարկե հարցի մի կողմ է, բայց բավականին քիչ, այսինքն քթի միջնապատը կարող է խանգարել մի 15-20%-ով, իրականում խնդիրը կամ գլխացավեր առաջացնել եւ ոչ թե հազ։ Կարող է շատ բաներ առաջացնել, բայց նորից կապված է թոքերի ծավալի ու բրոնխների ճիշտ արտանետման այդ պրոցեսը ակտիվացնելով, դրա համար գոյություն են տարբեր շնչառական վարժություններ, խորխի մաքրման առավոտյան ճիշտ կատարելու, հատկապես քրոնիկ ծխողների մոտ առավոտյան է սրվում այդ հազինոպաները, խորխի արտադրությունը, գիշերվա ժամերին իհարկե պարկած դիրքում ավելի սիրտանոթային խնդիրների կան մարդիկ, որոնք դեղեր են խմում, հատկապես ճնշման, իջեցման եւ լիմֆայի մեջ է կուտակվում նորից այդ տոքսինը, որը սպազմ է տալիս գլխին, այդպիսի վարկած կա, որը երբ որ գցում է լիմֆայի մեջ, տալիս է նորից հազային այդ մեխանիզմի ագրեսիվացում, այդ ճնշում ունեցողները շատ կան, ովքեր դեղորայքից հետո անցնում է հազ քրոնիկ, մնում է պահպանվում է երեկոյան ժամերին հատկապես սրվելով։ Այս ամեն ինչը հասկանալով մենք տալիս ենք ճիշտ պատկերը իրիդոսկրին ծրագրով լիմֆայում կուտակված տոքսինների, թոքերի, բրոնխների աշխատանքի մասին, թթվածնի քանակի մասին եւ համապատասխան մեթոդներ ենք ընտրում, ինչպես աշխատել տվյալ հազի տիպի դեմ։ Եվ ինչպես է դա ձեզ հաջողվում, ինչ մեթոդներ եք կիրառում։ Տեսեք, օրինակ շատ-շատերը անգամ տնային պայմաններում միայն իմ տված շնչառական վարժությունները կատարելով on-line տարբերակով, Facebook-ով, YouTube-ով, մեր edge-ից, շատերն են նշում, որ առաջի երկու շաբաթը կարող է սրվել, նույնիսկ խորխ արտադրությունը շատանալ, հետո աստիճանաբար անցել է հազը, որը տարիներով են ունեցել։ Կան մարդիկ, ովքեր մի փոքր հիմա մրսում են, հետ մնացորդային ֆոնդ նոր է սրվում։ Այս դեպքերում եւս խորհուրդ ենք տալիս կատարել մեր վարժությունները եւ իհարկե եթե երեխա է, քթի հոսքը չի կանգնում, անընդհատ կամ մեծերինը լցնում է կոկորդ, այս դեպքերում մի քիչ դժվար է այս լորձաթը անթել, եմ ասում, իդեալական մաքրել այդ մանրեներից, օդի բաղադրիչներից, որոնք հագրգռելու են, այդ դեպքերում մենք տալիս ենք արդեն հատուկ մեթոդներ, դրանք մեր ինֆրակարմիր դաշտի ակտիվացումն են, որոնք թույլ է տալիս այդ խորխի արտադրությունը տեղային իմունիտետը բարձրացնել ու լավացնել, ջրիկացնել, մաքրել։ Սննդային հատուկ կարգ է նշանակվում, դրանք կարող են լինել բուսական տիպի, հատուկ հերթականությամբ, ճիշտ ջրի օգտագործում, որը նույնպես ջրիկացնում է, շատերը եթե ջուր քիչ են խմում, նրանց հազը կարող է լինել չոր։ Խորխը չարտադրվի, լիմֆան չմաքրվի եւ դա տարիներով գրգռի։ Կարող է կապված լինել ձեր աղիների աշխատանքի հետ։ Ես ինքս հիշում եք, հաղորդում ենք արել, որ մեր հաստաղին ուղակի կերպով կապված է թոքի հետ։ Եվ երբ որ աղիները կեղտոտ են, այդ տոքսիկացիան անմիջապես ազդում է թոքի փեշերի վրա եւ տալիս է գրգռիչ ազդեցություն, կամ շունչն է կտրվում, կամ սկսում են հազալ, կամ խեղտվել, նորից պետք է աղիներին ուշադրություն դարձնել։ Այսինքն հազի դեպքում նաեւ այո, այո, պարտադիր, ես տեսնում եմ շատ մեծ կապեր եւ գրեթե միշտ ընդհանուր ենք փորձում տալ այդ մաքրումները, նաեւ ֆիզիոլոգիապես ամոքսինը ասեցի արդեն, որ պարկած դիրքում մկանային թուլության հետևանքով այդ ռեֆլուքսը կերակրափողի ճողվածները բերում են հաճախակի հազերի։ Նույնպես այս պետք է հատուկ ծրագրերի անհատական վարժությունների օգնությամբ բերում ենք ճիշտ դիրքի մկանային տոնուսը, որպեսզի նաև այդ ռեֆլուքսների ֆոնը զգալիորեն կրճատենք, որտեվ այստեղ եւս միայն դեղորայքը չի հասցնում իդեալական արդյունք տալ։ Դուք նշեցիք շնչառական վարժությունները նույնպես միտված են վերացնել հազը, այո, առաջին հերթին, արդյոք դժվար չէ այն պահին, երբ մարդը նոպայաձև հազ ունի, զբաղվում է։ Դժվար է, դրա համար մենք իրենց սովորեցնում ենք, հսկում ենք եւ on-line տարբերակով ենք հիմա իրականացնում վարժությունները եւ իհարկե մեզ մոտ ավելի հեշտ է, որովհետեւ տարբեր մասնագետներ, տարբեր օգնություն ենք ցույց տալիս եւ պատճառներն ենք գտնում ու օգնում։ Դժվար է, առաջին երկու օրը դժվար է ինքնուրույն կարգավորել, հետո աստիճանաբար ռեֆլեքսը գալիս է տեղ։ Օրինակ մարդիկ, ովքեր խեղդվում են, շունչները կտրվում է, բավական է 2-3 նույնիսկ վարժություն,
ես ինքս նույնիսկ հետազոտման ընթացքում տեստավորում եմ թոքերի բրոնխների վիճակը, վարժություն եմ տալիս, ստուգում եմ, ինչքան պահեց շունչ, ինչքան չպահեց, ինչքան խոր եկավ, հազար չհազած, ըստ դրա կարգավորվող հատուկ ծրագրեր ենք մշակում յուրաքանչյուրի համար։ Եթե շատ բարդ վիճակում է, անհատական է, եթե միջին վիճակ է, արդեն խմբով, ախված տարիքից ու խնդիրներից։ Այո, շնորհակալություն Արմինե, կարծում եմ շատերը կդիմեն ձեզ եւ իհարկե կարող են խնդիրը կարգավորել առանց դեղորայքի։ Շնորհակալություն այ բոլոր մեր հեռուստադիտողներին, հարգելի հեռուստադիտողներ, ձեր առողջությունը մշտապես պահեք ուշադրության կենտրոնում, երբեք մի հետաձգեք դրա հետ կապված խնդիրները լուծելը։ Ես այսօր այսքանը ձեզ համար նախատեսել էի, այսքանը ձեր հազի հետ կապված եւ իհարկե տարատեսակ շնչառական խնդիրների հետ կապված կարող եք դիմել այն միակ կենտրոնը, որը զբաղվում է հենց մասնագիտացված տարիների վեր դրանով։ Դա Aeroflex վերականգնողական կենտրոնն է, կկապվեք Արմինեի հետ եւ կկարգավորեք այն խնդիրները, որոնք ուզում եք առանց օրգանիզմը լրացուցիչ վնասելու, առանց դեղորայքի կարգավորել։ Այսքանը, լավ եղեք, մենք կհանդիպենք։ Չերչինյան Cosmetics. Առավոտյան ու երեկոյան խնամքի գլխավոր բաղադրիչը։ Բացառապես բնական նյութեր, որոնք ապահովում են ձեր մաշկի խորը շերտով խոնավեցումը, իսկ տարատեսակ վիտամիններն ու եթերայուղերը սնուցում են այն, հաղորդելով մաշկին թավշյա ու խնամված տեսք։ Լիմոնի խոտի յուղով հագեցած քսուկն ընդամենը մի քանի կիրառումից կհարթեցնի նույնիսկ խորը կնճիռները, ստեղծելով հատուկ արոմա տրամադրություն։ Շնորհիվ SPF բաղադրիչի իմ մաշկն այժմ պաշտպանված է նաև արևի ճառագայթներից։ Չերչինյան Cosmetics. Հետ դեպի երիտասարդություն։